Կարապետյանը իր ուղերձում նշել էր, որ մեր շարժումը դա լինելու է այն հիմքը, որի վրա ստեղծվելու է քաղաքական ուժը։ Այստեղ հակասություն չկա, սա ինչպես եք մեկնաբանում, ապաքաղաքական շարժումը ինչպես է դառնալու քաղաքական ուժի ստեղծման։ Այ, մի քանի րոպե առաջ ես ձեր գործընկերներին ներկայացրեցի, ինչով է տարբերվում մեր ձևով շարժումը եւ հետագա քաղաքական պրոցեսների հանդես եկող կուսակցությունը։ Մեր ձևով շարժումը դա ծրագրերի ստեղծման շարժում է։ Մենք պետք է ներկայացնենք հանրությանը եւ ներգրավենք լավագույն առողջապահության մասնագետներին, լավագույն կրթության մասնագետներին, լավագույն մշակույթի մասնագետներին, որոնք կարող են լինել ապաքաղաքական անձնավորություններ եւ ապաքաղաքական մասնագիտական խմբերով ձևավորենք այն առաջարկը, որ մեր ժողովրդին այդ առաջարկով պետք է հանդես գանք։ Դրանից հետո արդեն կձևավորվի քաղաքական ուժը, որը կվերցնի որպես ծրագիր մեր ձևով շարժման ստեղծած այն առաջարկած այն պրոյեկտները, այն ծրագրերը, որով մենք պետք է առաջ Արդեն։